Զուգարկեցին միջազգային մի կառույց, մի զեկույց հարաբերակեր, որ ես ձեզ ուզում եմ կարդալ։ Ուրեմն 44 օրյա պատերազմի նախորդած 10 տարում 2010-ից 20 թվականների ընթացքում Ադրբեջանը Հայաստանից 8.2 անգամ ավելի շատ սպառազինություն է ներմուծել, որից 2/3-ը ԱՊՀ անդամ հանդիսացող երկրներից։ Փաստում է Ստոկհոլմում գործող միջազգային խաղաղության ուսումնասիրության ինստիտուտը։ 2011-ից 20 թվականների ընթացքում Բաքուն ներկրել է 3 միլիարդ 274 միլիոն դոլարի սպառազինություն, Հայաստանը 398 միլիոն դոլարի։ Ընդ որում, հայաստանյան ներմուծումների գերակշիռ մասը թվագրված են 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո 2019 թվականին։ Միայն այդ տարի Երևանը ներկրել է 248 միլիոն դոլարի սպառազինություն, կամ 10 տարվա ընթացքում ներկրվածի 62.3%։ Այս միջազգային զեկույցի տվյալներ։ Սա ինչի մասին է, ինչի համար է մեջբերում և ինչ հարցերի պատասխանա տալիս է զեկույցը։ Առաջինը, այսօր մեզ ասում են, որ գիտեք, ասում են, հեղափոխությունից հետո այս իշխանությունը եկել է և հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության երկրների հետ իբր հարաբերությունները փչացրել է։ Բայց եթե լավ ձեր ժամանակ այդքան լավ հարաբերություններ է, այդ ոնց է, որ պատահ է, ընդ որում Ադրբեջանը իր 3 միլիարդի ներկրումները արել է հիմնականում հավասարաբար գերակշիռ մասը հենց հեղափոխությունից առաջ են ներկրել։ Բայց ոնց հաստացվել, որ ձեր ժամանակ ԱՊՀ երկրներություն, ՀԱՊ երկրների հետ ձեր հարաբերությունները փայլուն է, այդ ժամանակ մեր թիվ մեկ հակառակորդը ձեր աչքի առաջ այդքան զեկ էր վաճառում ներկրում մեր դաշնակիցներից։ Բայց դա ի՞նչ բացատրություն ունի։ Երկրորդը, որ ասում է, նա սրանք եկել էին հողերը տալու, հողերը ծախելու համար, բա հողերը տալու համար զենք են առնում։ Ընդհակառակը վերջին 10 տարվա 2011 թվականից 2020 թվականի Հայաստանի Հանրապետության ձեռքբերած զենքի 63%-ը ձեռքաբերվել 18-ից 20 թվականների ընթացքում հեղափոխությունից հետո։ Այսինքն միջև պատերազմ 2 տարվա ընթացքում, երկու տարի 10 տարվա 20%-ն է, բայց 20%-ի ընթացքում ձերկաբերվել ձեր վերված 10-տասնամյակի 60%-ը։ Զենքը ինչի համար են ձերկբերում։ Զենքը ձերք են բերում երկրի պաշտպանունակությունը մեծացնելու համար։ Եվ սա է, այս թվերը շատ բան են ցույց տալիս, շատ բանի մասին են վկայում։ 2018 թվականի դրությամբ Հայաստանի զինված ուժերի ցածր սպայակազմի, ես հիմա պետական գաղտնիքները չեմ կարող հրապարակել, ցածր սպայակազմի հաստիքների մի հսկայական մասը ցափուրել է։ Մենք բանակում սպա չենք ունեցել, այդ ոչ թե չենք ունեցել, բազմաթիվ, ես չեմ կարող թիվացնել, դա պետական գաղտնիքա, բայց պատկերացեք ի՞նչ թիվա, որ ես դրան հատուկ անդրադառնամ։ Մենք եկել ենք առաջին աշխատավարձերն ենք 19 թվականին, աշխատավարձեր ենք բարձացրել, որ սպայական աշխատանքը լինի ավելի գրավի։ Այսօր խոսում են մեր կառավարման ընդունակ, մենք լավ ենք կառավարը երկերը, թե վատ ենք կառավարը։ Ժողովրդան, մենք կառավարման ամբողջական մի տարի ենք ունեցել, դա 2019 թվականն է, 18 թվականի կեսին եղել է հեղափոխություն, միջև տարվա վերջ մենք անընդհատ ստիպած ենք եղել պայքարել խորհրդանական հանրապետական մեծամասնության դեմ, որ ամեն հնարավոր առիթով բոլոր հնարավոր խոչընդոտները ստեղծել են։ 2020 թվականի փետրվարից, մարտից սկսել է կորոնավիրուսի համավարակը։ Մենք մի տարի ենք ունեցել ամբողջական կառավարման, ինչ աճի ունեցել այդ մի տարվա ընթացքում Հայաստանը Եվրասիական տարածաշրջանում ամենաբարձր տնտեսական աճ ապահովված երկիրն է։ Սա ես չեմ ասում, սա միջազգային կազմակերպությունների արձանագրած տվյալների վրա։ Դուք 2019 թվականը երբ որ ավարտվեց, կտեսնեիք վերնագրերը, Հայաստանը Եվրոպայի ամենամեծ տնտեսական աճ ապահոված երկիրն է։
Մենք Հայաստանի Հանրապետությունում 1.200.000 մարդու խնդրում եմ ուշադրություն դարձրեք դեպի 1.200.000 մարդու կամ աշխատավարձ կամ նպաստ կամ թոշակ բարձրացրել ենք կամ աշխատավարձ կամ նպաստ կամ թոշակ բարձրացրել ենք մի մասինը բարձրացրել ենք ուղիղ հատկացումով մյուս մասինն էլ օրինակ եկամտային հարկի դրույքը նվազեցրել ենք Մարդը նախկինում վճարում էր, ասենք, 27% եկամտային հարկ, մենք 5%-ով եկամտային հարկը իջեցրել ենք, մարդը արդեն սկսել է այդքան ավել աշխատավարձ ստանալ։ Այսօր Հայաստանում նախկինում ղեկավարած մարդիկ, տեսեք ինչ պրետենզիա են անում։ Ասում են գլուխ են գովում, թե թոշակ են բարձրացրել։ Ընդհանրապես 4000 դրամ են, էլի ասում եմ, մի քանի 1000 դրամ են բարձրացրել թոշակը։ Ժորժան, մենք երբ որ թոշակը բարձրացրել ենք, մեր բարձրացած թոշակը եղել է նվազագույնը 8-10%։ Այսինքն նախկինում գոյություն ունեցած թոշակի 10%-ի չափով մենք թոշակ ենք բարձրացրել եւ այո, եղել է մի քանի 1000 դրամ, 4000 դրամ, 5000 դրամ։ Բայց եթե մեր բարձրացած 5000 դրամը գոյություն ունեցող թոշակի 10%-ն է, պատկերացրեք, բայց 7 տարի առաջ, 15 տարի առաջ թոշակը ինչքան ծածկա եղել։ Բայց 10 տարի առաջ, 15 տարի առաջ ոչ մի թոշակն ա։ Ոչ մի թոշակը ծածկա եղել։ Այլև հենց մի բան էլ հիշեք ինչ էր տեղի ունենում Հայաստանում։ Դոլարի կուրսը իջեցնում էին, որպեսզի գնան դրսից ապրանք ներկրեն, Հայաստանում, գիտեք, ներկրման մենաշնորներ կա ու միլիոններ աշխատող։ Այսօր ասում են խեն պետական պաշտոնյաների, չգիտեմ ինչ պարգևավճար եւ այլն եւ այլն, այդ պարգևավճարները, այդ հո բարձրաստիճան պաշտոնյաները չեն ստանում։ Բայց այն ժամանակ Հայաստանի Հանրապետության պետական կառավարման համակարգում պաշտոնյաներ կա 90000 դրամ աշխատավարձ են ստանում։ Ու 90000 դրամ ստացող աշխատավարձ ստացող պետք է ձեր հարցերը լուծի։ Ո՞նց պետք է լուծի այդ հարցերը։ Նախկինում կաշառքով էին լուծում։ Հիմա մենք էլ կաշառքից կտրել ենք։ Բայց այսօր, այո, այսօր պետական կառավարման համակարգում լիքը մարդ կա, որ մեզ ատում է ժողովուրդը։ Հենց մեր ենթականեր լիքը մարդ կա, որ մեզ ատում է։ Որովհետև մենք եկել ենք, մարդիկ տարիներով փող են աշխատել։ Մենք եկել ենք եւ արգելել ենք դա։ Մենք եկել ենք եւ խնամի ծանոթ բարեկամը մաքսիմալ կրճատել ենք, բայց ինչի՞ պետք է մեզ սիրել։ Ինչի՞ պետք է մեզ սիրել։ Այս է իրականությունը։ Եվ այս իրականության մեջ ամենակարևորը հետևյալն է։ Այսօր ամենաշատ բանը, գիտեք ինչ են ասում, ձեզ ժողովուրդ ուզում են ամեն ինչ անեն, որ ձեզ հուսահատեցնեն, մեզ հուսահատեցնեն, մեզ կոտրեն։ Ինչ առումով։ Ասեն տեսեք, երբ որ այն ժամանակ լավ գոնե դուք ոչ ընտրում էիք, ոչ որոշում էիք, բայց Հայաստանի անվտանգությունը վտանգված չէ։ Ղարաբաղը կար, տարածքները, Ղարաբաղը տարածքները, ամեն ինչ կար, այսպիսի անվտանգային խնդիր։ Տեսակ հենց որ այ այդ էիք ուզում, այդ հեղափոխությունն էիք ուզում, ուզում էիք, որ դուք բան որոշեք, ուզում էիք, որ ես չլինի։ Ես ձեզ խնդրում եմ, դուք հանկարծ այդ իրադրությունը նույնպես սխալ չգնահատեք։ Որովհետև այսօրը 10 տարի առաջվա ապագան է։ 10 տարի առաջվա ապագան է։ Այն ինչ որ մենք այսօր քաղում ենք, այն ինչ որ ցանվել է 10 տարի առաջ, 15 տարի առաջ։ Որտեւ երբ որ մարդիկ ժամանակին Ղարաբաղը դուրս էին թողում բանակցային գործընթացը, երբ որ ժամանակի մարդիկ մեղրի տարբերակ էին բերում դնում անվտանգության խորհրդի նիստին քննարկելու, ու դրանից մի ամիս հետո հոկտեմբերի 27-ին տեղի ունենում Վազգեն Սարգսյանին ու Կարեն Դեմիրճյանին գնդակահարում էին այդ խորհրդարանի մեջ, երբ որ Հայաստանը գնում էր 99 թվականի նոյեմբերի 30-ին Եվրոպայում անվտանգության Ստամբուլյան խարտը էր ստորագրում, որի արդյունքում
Vori arțuncum, ճանաչում էր, ես այդ մեջբերումը արել եմ նորից չանեմ էլի, ճանաչում էր, որ Ղարաբաղի հարցը կարող է լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակում. Այսօր մեզ ասում են, բանի, շուրնուխի թեման այսօր ամենացավոտ թեմաներից մեկն է, ճիշտ է, եղել էս ամիսների ընթացքում. Բայց ասում են 2010 թվականին այդ մարդիկ բացատրություն պիտի տա, Հայաստանի Հանրապետությունում օրենքը ընդունել, որ շուրջուխը սահմանակիցա Ադրբեջանի Հանրապետությանը, այն ժամանակ, երբ որ Լեռնային Ղարաբաղում կար սահմանադրություն, համաձայն որի շուրջուխի ցենկոն ոչ թե Ադրբեջանն է, այլ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունն է։ Միևնույն ժամանակ դուք գնացել անընդհատ բանակցել եք եւ չեք էլ վիճարկել այդ տարածքների վերադարձը, չի վիճարկել ոչ մեկ։ Եվ մի բան էլ մեղրի էին ուզում տային, եվ մի բան էլ գնում էին ամենատարբեր գործարքների, ու այդ մարդիկ էսօր եկել են մեզ ուզում են դավաճանության մեջ մեղադրել։